Coloniamo Love, yes, Coro Shes, Iman Nakalini, Coro Topes. Coro, Coro. Coro ti dici c'è Nishana? C'è. C'è? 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 Ինչպե՞ս ես։ Ես լսել եմ, որ դու շատ գեղեցիկ մազեր ունես։ Կտաս փոչից կծնեմ, կծեմ կծմծեմ, գնամ ընկերներիս հասնեմ։ Կտաս, Մարիա։ Ոչ։ Ինչու՞։ Մայրը։ Մայրա, ես քեզ ուլունք կտամ։ Ուլունք ուզում ես։ Հա՞։ Դե ես գնամ տեսնեմ ուլունք որտեղից եմ գտնում։ Մարիա ջան, ես ինչքան եմ հոգնել, ես ինչքան եմ պտտվել։ Քո ուզած ուլունքը ճարել եմ, բերել եմ վերցրու։ Շնորհակալություն, բայց իմ մազերը չեն տա։ Վայ, բա դու խոստացել ես։ Խոստումը դրժում ես։ Հա։ Ոնց հա։ Երեխաներ, խոստումը դրժում է։ Ո՞նց։ Վայ, բա մեզ ինչով կարող ես օգտակար լինել։ Մերի մազերը գնավերցում։ Իսկ մերի մազերը ինձ կսպասի։ Այո։ Այո, մերին ո՞վ է։ Ո՞վ է մերին։ Բարև մերի, արի, արի, տեսնենք ինչ ես ասում մերին։ Մերի ջան, մերի բարի օր։ Մերի ջան, ինչ էլ սազում ա քո մազերին իմ մորթու հետ։ Մազերդ կտաս ինձ։ Կծեմ, կծմծեմ, գնամ ինքներս հասնեմ։ Ոնց փոչ։ Մեր դուր էլի մազերը։ Նայ ոնց կսազի իմ փոցիկի հետ, իմ մորդ։ Մորդ ու հետ, կո փոչիկը ոնց կսազի, կտաս մերի ջան։ Բա ինչո՞ւ կարող ես ինձ օգտակար լինել։ Գոնե մի ակլորի ճար արա։ Ակլորի տեղ գտես մեր։ Կասես տեղը։ Տեղը կասես ակլորի։ Ուտեմ, կշտանամ, միգուցե եւ փոշս աճի։ Պտաս։ Կասես մեղը։ Ականջս բերեմ ասա, հա՞ մեր։ Ասա։ Այո։ Ինչ։ Այո։ Ավեք։ Կարող գալ դու ես եկել։ Այո։ Ոյ, ինչ է լավ ակլորիկ ես։ Ինչ է խորոզ ես։ Ինչ է բարձր ես կանչում։ Հլը մի հատ էլ կանչի գտեմ։ Ծողրահով։ Իգրան ջան, կլինի ես քեզ ուտեմ, քորիկս լցվի, ոչս աճի։ Ոչ։ Ինչու՞։ Ասում եմ, խոստանում եմ, չի ցավը, մի անգամ հասրածային հաշտում են երեքը ու ես ես խորոզին ընենց եմ կուր տալիս ու վերջացնում են։ Սկսեցինք հաշվել։ Մեր երկու երեք։ Խորոզ, տեղը թարմարա։ Ավեսիկն է կբարյանը ու կհանի ակլորիկին, որտեղ ակլորիկը մեղ կա։
Դե հիմա համով աղլոր ընտրի ես դա։ Չէ, էսի ճիշտ չի։ Ինքը չի կարա իր բերանի ցանի աղլոր։ Գերելա։ Ուտա տվե, օքեյ։ Բեք կոֆուր։ Մենք հանե գրել։ Մենք կարող ենք մնգուրով դիկտան, կարող ենք ոչ ծառա հետ կտա աղլորի։ Դե հիմա մյա բոլոր մոտեցեք խոտուտ տվեք այդ աղվեսին, մենակ գումբուլով չէ, բոլորը խոտուտ տվեք, խոտուտ, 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 բայ, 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 ուշքս դիրմա, բայ, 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 Ой, ужас.